Սաչխելիս գամգեպլի զուրապ ծերցուազիս մորիգի խմաուրիանի շեխոդրա ռայոնիս մոսախլովաս անամջիրած զուրապ ծերցուազես սոպել չի խաշի իմ խոպելուդա։ Մոսախլովիս նացիլմա գամգեպելի ուղուրադգեպաշի Հատվալի ռեպիսկ ադրեպ սիղեպ դա։ Ադրեպ սիղեպ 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 սիղեպ։ Իմիկի ամում է զուրավով, էրպս է մեր որեմ աջ, ախատքն իմիկի ամոյի զուրավով, ծատի թակիտա։ Ես էդ ադամիան էպի, խովել չախոդրած է դահատարև են չեմ տան, ես կարտուլի ոտցրեմի սալխի դա, թի թու ասետ ադամիաս ալանցգույպ է չեմ տաս ուսամարդում, էգար է, մետ էրապերիարշերջությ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  Հետի ումադուրի ադամիանիք ամովորդեպ է խոնում, թիտուասը չէ խոյդրազը, մեզ այտով նանախից ամգավոս ես կալբատոն։ Ես եղ դատգունլի սպեկտակլի, ես ոտցնեպաս չովիա, ես է տա կալբատոն ես խոլգան նախավեն, թիտո դատգուն սպեկտակս ախործիլ